Հավարես Թումանյան, նանոքնու ջուրը։ Ամբոտ սարի ծուրախ ձերով, ջուր է գալիս ասնու շերով, մի թուղ տղա դուրս է վազել, ձերկ նու երես պախ լվացել։ Լվացել է ձերկ նու երես, նու դարձել է խոսել այսպես, դու որ սարին, սարեք ու կար ժրիկի պախ ժրիկ ու անուշիկ, ես է սարեն կգամ մթին, որտեղ հին ու նոր ջուն է գլխին, դու որ առուն կերթաս ժրիկի ի պախ ժրիկ ու անուշիկ, ես է նարուն կերթամ դա զվարդ, ուրա պեն է շուշան ու վարդ, դու որ այ կին կերթաս ժրիկի պախ ժրիկ ու անուշիկ, ես է նայ կին կերթամ դալար, որտեր նժիր այ մեջ նայ կեպալ։